Ողջույն բոլորին։ Այսօրվա տեսանյութը կտարբերվի մնացած տեսանյութերից։ Ինչպես հասկացաք, այս տեսանյութը վերաբերվում է առաջարկին։ Դեռ կանրադառնամ, հա, դրան։ Մինչ այդ ուզում եմ ցույց տալ ձեզ իմ նապաստակին, դեռ ավարտված վիճակ չի։ Այսպես ականջներով երկար նոր աչքեր պետք է այստեղ լինեն, ես կփորձեմ, տեսնեմ ինչպես է ստացվում, հաշվարկները, ամեն ինչ, հետո մենք միասին կգործենք։ Այսպես բարակ նիհար նապաստակ է, օգտագործել եմ ընդամենը 1 թել, մնացել է այսքանը։ Ահա, հիմա բավականին շատ նամակներ եմ ստանում սովորեցնելու վերաբերյալ։ Ես բազմիցս նշել եմ, որ երբ որ ես գամ Հայաստան, մենք անպայման դասընթաց կունենանք 1 օր կամ մի քանի ժամ, հա, անվճար։ Այդ իսկ պատճառով ես ուզում եմ, որ բոլորդ, ով որ ցանկանում է սովորել, ով որ ցանկանում է ծանոթանանք միասին, կարող ենք 1 օր հանդիպել, սովորել այդ օրը, կամ ինչ որ մի հարց եթե ունեք գործելու վերաբերյալ, մի խոսքով հանդիպենք 1 օր։ Դրա համար պետք է անպայման գրանցվեք, որ ես իմանամ, քանի հոգի են գալու, որպիսի թե վայրը, թե ես իմանամ, հա, իմ անելիքը, այսպես ասած։ Դրա համար խնդրում եմ ձեզ, իմ ինստագրամին անպայման գրեք, ով է ցանկանում գալ, որ ես ինձ մոտ գրանցեմ, ինչ պատճառով, ինչ եք ցանկանում սովորել, շուղով, հելունով, կամ տիկնիկ եք ուզում գործել, ինչ որ մի բան չի ստացվում, անպայման նշում եք, ինչի համար եք ուզում գալ, դե կարող եք նշել, ուզում եմ ծանոթանա, դա էլ ընդունելի։ Այդպես, դա գրանցման վերաբերյալ։ Հիմա առաջարկի մասին, ովքեր որ վստահ են, որ կարողանում են այնպես գործել, որ վաճառվի խանութում այստեղ Եվրոպայում, ինձ հարկավոր է տիկնիկներ, հարկավոր են հավաքածուներ, օրինակ շրխկան, սոսկայի համար նախատեսված այդ շղթան, հա, որի վրա, այսինքն հավաքածու, եթե պետք է գործենք, ես տեսնում եմ, հա, ինստագրամով բավական աղջիկներ գործում են, հա, գիտեմ, որ նաև կան, որ իրանց աշխատանքները չեն, բայց քանի որ ներկայացնում եք այդ հավաքածուները, ու եթե վստահ եք, որ կարող եք այնպես գործել այդ հավաքածուն, որ վաճառվի ոչ թե հասարակ թելի խանութում, ոչ թե հասարակ ինչ-որ հագուստի խանութում, այլ ավելի ցիվիլ, ավելի շքեղ խանութում, որը որ շուտով այստեղ պետք է բացեմ, և ինձ հարկավոր է ձեր օգնությունը, հարկավոր է նաև ադյալներ, հա, ծածկոցներ մանկական, և եթե վստահ եք ձեզ վրա, որ կարողանում եք շատ լավ, հարթ, ուղիղ գործել մանկական ժակետներ, ոչ, ինչպես ասեմ, ես միշտ ասում եմ, հա, որ ես չեմ սիրում տարբեր բաներ, այսպես խառնված իրար, ինչ-որ ուռուցիկ բաներ, շքեղ, թանկարժեք իրեր, հա, այդպես, և նորմալ թելերով, ոչ թե ագրիլով, ինչպես տեսնում եք, ես բացարձակ չեմ հասցնում, և երբ որ ես գամ Հայաստան, մենք այդ մասին անպայման կքննարկենք, ով որ ցանկանում է աշխատել ինձ հետ, բայց ոչ աստղաբաշխական արժեքներով, հա, որովհետև ինչքան էլ որ երբ որ թանկարժեք խանութ է լինում, երբ որ ամեն ինչ այդտեղ թանկ է վաճառվում, բայց ամեն ինչ ունի իր սահմանված արժեքը, ես կարող եմ այստեղից գնել, այստեղ բավականին գործողներ կան, շատ լավ գործողներ կան, որ ամեն հատիկը, այսպես,
իրար հավասար, բայց ես ուզում աշխատել մեր հայերի հետ։ Եվ աշխատանքը վերաբերվելու է միայն այն մարդկանց հետ եմ աշխատելու, ովքեր որ ունեն անհատ ձեռներեց։ Ինչու՞։ Դուք կարող եք այդ հարկ չվճարեք։ Կարող եք չներկայացնել, իմ այնպիսի բան եմ ասում, որ կարող եք չներկայացնել, որ վաճառք ունեք կամ չգիտեմ, հա, դա արդեն ձեր եւ ներքին խոհանոցն է Հայաստանի հարկայինի հետ։ Բայց ինձ պարտադիր պետք է այդ թուղթը, այդ կնիքը, որտեղ որ դուք կնշեք, օրինակ տալիս եք 5 հատ տիկնիկ, այսքան ապրանք, ի վերջո կստորագրեք, կկնքեք, կլինի ձեր ֆիրմայի անունով այդ թուղթը, որ ես կարողանամ այստեղ ներկայացնել, հա, ես չեմ կարող, քանի որ դեռ այստեղ պետք է ներկայացնելուց եւ ես իրենք հաշվում են անգամ 50%-ը հանում են, եթե ես ձեզանից օրինակ, հա, գնեմ մեկ տիկնիկը, օրինակի համար 20 եվրո, եւ ես վաճառեմ այստեղ 30 եվրո, իրանք չեն հաշվելու 20 եվրո, այլ հաշվելու են 25, չէ, 10 կներեք, հաշվելու են 10 եվրո, եւ մնացածը ինձանից որպես օգուտ հարկ ես պետք է վճարեմ դրա համար, ով որ ես մոտավոր գիտեմ արժեքները Հայաստանի, գիտեմ ով ինչքան է վաճառում իր ապրանքը, եւ ընդհանրապես ինչքան են տիկնիկները, ինչքան են հավաքածուները, ես ամեն ինչի արժեքը շատ լավ գիտեմ։ Ինձ հարկավոր է միայն նորմալ գործող, հարկավոր է հավասար վարժ, հստակ արդեն բավական երկար ժամանակ գործող, թեկուզ կարող է դուք նոր գործեք, բայց այնքան գեղեցիկ գործեք, որ չտարբերվի մնացածից։ Ով ունի առաջարկ եւ ով ցանկանում է ինձ հետ աշխատել, խնդրեմ անպայման ինձ գրեք ինստագրամով, ես կներկայացնեմ պայմանագիրը, կկնքենք պայմանագիր, կունենանք երկկողմ համաձայնություն, կհամաձայնեցնենք պայմանագրի կետերի հետ, որ ինչի հետ դուք համաձայն չեք լինի, ինչի հետ ես, ամեն ինչը կփոփոխենք եւ այդպես կաշխատենք միասին։ Հստակ օրը բացման, սա արդեն վերորդ խանութն է, հա, բայց ես միշտ մտածել եմ, ես փորձում եի ինքս անեի, բայց ինչպես տեսնում եք, ես բացարձակ չեմ հասցնում, անգամ չեմ հասցնում տեսանյութ անել, մանավանդ ես վերջերս շատ եմ աչքա թողարել եւ ինձ հարկավոր են անպայման հավաքածուներ, ես ինչքան էլ գործեմ, օրեկան 5 հատ տիկնիկ հաստատ չեմ գործի, իմ այսքան զբաղվածության հետ մեկտեղ, որովհետև մինչև հաշվարկներ, մինչև այս կողմանկում արդեն գիշերը ժամը 3-ն է լինում քնելու, առավոտյան շուտ արդեն չես կարող նորից նորմալ աշխատես, դրա համար առաջարկս դա է, աշխատենք միասին հստակ գործողների հետ, ովքեր էլ որ նոր են ուզում սովորել կրկին, կարող են միանալ, կգամ մեկ օր անվճար դաս կլինի, կսովորենք միասին, ինչ հարցեր որ կունենաք այդ ժամանակ կարող եք տալ։ Ահա, եւ տեսանյութերի մասին, երևի թե ես հանգստյան օրերին տեսանյութեր կանեմ եւ շաբաթվա մեջ ձեզ կներկայացնեմ երևի 2 տեսանյութ կամ 1 տեսանյութ, կախված թե ինչքան կլինեմ ես զբաղված։ Դրա համար անպայման ուզում եմ ձեզ զգուշացնել, որպեսզի եթե մի քիչ երկար տեսանյութ չլինի, չմտածեք, որ այլևս չի լինելու։ Պարզապես ինձանից, որ ինչ-որ երկար գործվածք եք ուզում, դա ինձանից շատ երկար ժամանակ է տանում, ես գիտեմ, որ եթե ես բացել եմ այս ալիքը, պետք է անպայման ներկայացնեմ, բայց ասեմ, որ երբ որ բացում եի այս ալիքը, ես որոշել եի միայն նախշեր ցույց տալ, հետագայում արդեն սկսվեց այսպես ինչ-որ հագուստներ կամ որևէ իրեր, բայց սովորաբար ես հենց որոշել էի բացել միայն նախշերի համար, քանի որ ես գիտեի իմ զբաղվածության աստիճանը,
Իսկ հիմա առավել քան զբաղված եմ մանավանդ այս հարցերով, որ եւ ուրախալի է եւ շատ էներգիա է տանում։ Ես այս տեխնիկա գործել եմ մի քանի ժամում, երեկոյան ժամին, բայց դեռ չեմ հասցրել իրար կպցնել մեր արեստանոցում, սա այս կողմից այն կողմա գնում, չեմ ուզում, նախ տեխնիկա պետք է երեխան կպնի, անպայման չեմ ուզում, որ փոշոտվի, կեղտոտվի, ինչքան էլ որ պահպանես, այս կողմից այն կողմ պետք չի տանել։ Ուրեմն նշեմ, որ տուփեր հարկավոր չեն ինձ, տուփերը լինելու է միայն ֆիրմային տուփեր, ինձ տուփեր հարկավոր չեն, որ դուք տեղադրեք տուփերի մեջ, պարզապես կարող եք ասենք հավաքածուները տեղադրել ինչ-որ տոպրակի մեջ, որը որ հենց միայն այս հավաքածուին է վերաբերվում, ամեն հավաքածու, եւ ասեմ ամեն տեսակից երևի 5 ական պետք է, դա մինիմում, որ 5 խանութում տեղավորվի, մինիմում 5 հատ ամեն հավաքածուից։ Դա սկզնական, հա, սկզնական, ես որ կգամ, մենք արդեն կխոսենք ձեր աշխատանքային ժամերը, չափսեր, թե ինչքան եք կարողանում օրեկան գործել, մենք այդ ամեն ինչը կքննարկենք, ձեր աշխատանքներից կբերեք, ես հետո ձեզ կասեմ, եւ կասեմ երբ եմ գալիս Հայաստան մոտակա ժամանակները, եւ ինձ թվում է ամառն էլ, աստված առաջ, ամառն եմ շատ ուզում գամ, ասել եմ, չէ, որ պետք է մենք նստենք մեկ այգում, տատիների նման բոլորս գործենք, ամեն մեկս այն ինչ որ գործում ենք, կհավաքվենք, դա անպայման, բայց ամառը հիմա չէ, հիմա դեռ չեմ կարող ասել հստակ օր, ժամ, երբ կկարողանամ գալ, ես անպայման ձեզ տեղյակ կպահեմ, կամ տեսանյութի միջոցով, կամ ինստագրամով, կամ այստեղ կնշեմ, հա, պոստկանը։ Այսքանը, որոշեք ձեր արժեքները, վերանայեք, եւ պարտադիր գործելուց պետք է գործենք եւ աշխատենք միայն մեկ թելով, այս թելով, որով որ գործում ենք բոլորս, չգիտեմ, չմիշում ունի ինչպես միշտ, համենայն դեպս գործելուց պետք է գործենք միայն ամենալավ թելով, եւ այսպես ինչպես ինձ նման, նայեք, ես սխալ եմ արել, բայց չեմ սիրում քանդել, որպեսի նման բաներ չլինեն, դե սա կարող է ես ինչ-որ մեկին նվիրեմ, բայց վաճառքի համար նման բաներ պետքա չլինեն, տարբերությունը ինձ թվում է բոլոր զգում եք, այստեղ մեկ շարքի բացակայություն կա, որ արդեն բարձրանում ես, հետո ես զգում տարբերությունը, նման բաներ չեմ ուզում ես մի քիչ, դե բծախնդիրը, բծախնդրություն չի դա, դա աշխատանքի մեջ լավագույնը լինելն է, որ եւ նաեւ ուզում ես, երբ որ վաճառես լավագույնը, եթե խանութը ներկայացնում է ոչ ցածրակարգ, այլ բարձրակարգ տեսականի, ապա պետք է իդեալական լինի ամեն ինչը, ձեր ֆիրման չեք ամրացնում վրան, դա հենց պայմաններից մեկն է, որովհետև ես չեմ կարող ձեր ֆիրմայի տակ, ձեր ֆիրմայի անունով իմ ֆիրմայի տակ վաճառք անել, հա, այդպես հնարավոր չի, միայն ես ձեզանից գնում եմ ապրանքները, գնում եմ տեսականին, գնում եմ հավաքածուներ, ծածկոցներ, անպայման ես ցույց կտամ մանկական նաև շոր, շուղով, չափսերը կնշեմ, եւ եթե կկարողանաք դուք այդտեղ մաքուր միրինուսով կամ չգիտեմ շատ լավ իդեալական թելով գործել, որ ինքը տեսքը ավելի շքեղ լինի, գիտեք, այստեղ ակրիլով եմ գործում, ոնց որ ցածրակարգ շուկայի ապրանք լինի, ես նման ապրանքներ չեմ ուզում, այ ես արդեն հիմիկայից ձեզ ասում եմ, որ ուզում եմ բարձրակարգ թելով, բարձրակարգ գործվածքներ, ահա ինձ թվում է, էլ ոչինչ չունեմ ասելու, այս պաչիկն էլ ձեզ անվիրվում վալենտինի օրվա կապակցությամբ, ով որ սիրահարված է
իրան է վերաբերվում, չգիտեմ, չգրեցիք, ինքը չնայած երկար աշխատատար է սա, այստեղ բացվում է, եթե ցանկանաք, կարող եմ ցույց տալ, դեռ ժամանակ կա, բայց չեմ խոստանում, ես միշտ խոստանում եմ, բայց ժամանակի առումով չեմ կարողանում, եթե դուք տեսնեք իմ զբաղվածության աստիճանը այստեղ, անգամ հիմա, որ նստած եմ, անգամ դա ինձանից շատ է ժամանակ տանում, դա գիտեմ, բոլորս էլ զբաղված ենք, բայց այն ինչ, որ լսում ես, YouTube-ով լսում ես և ինչ-որ գործ ես անում հետը, դա ուրիշը, ինչ-որ եվ զբաղված ես դու ու չես կարողանում տեսանյութ նկարել, դա արդեն լրիվ տարբեր բաներ են, ահա, այսքանը, հուսով եմ, վերլուծեք ասացներս, կմտածեք, կգամ, վերջնական կխոսենք միասին, վերջնական կպայմանավորվենք ամեն հարցի շուրջ և գրանցվելու համար անպայման ինձ գրեք, որպեսզի ես հասկանամ, քանի հոգի են գալու, ինչ է հարկավոր, այդ ամեն մանրուք այնպես չի, որ նստելու ենք դրսում կամ չգիտեմ որտեղ սովորել, որ ես էլ իմանամ իմ հետագա անելիքները, որտեղ պետք է դիմել, քանի հոգու համար, այսպես, ահա, այսքանը, լավ մնացեք, մի քանի նախշեր կան, որ գործել եմ ցույց տալու համար, հիմա գտնեմ այստեղ, ուրեմն ձեզ ցույց տամ նախշը, ինչեր եմ, սա, ես նախշերը սովորաբար գործում եմ երեկոյան, գիշերը, բայց ես չեմ կարող ձեզ գիշերը ցույց տալ, քանի որ լուսավորություն չունեմ շատ արեստանոցում, այսպես, ինքը բավականին բարդ է, այսպես համել, օրինակ սա, եթե դուք սրանով գործեք մանկական զգեստ, յուպկան այս հատ վերևը, հա, բլուզի հատվածը ուղիղ, յուպկայի հատվածը նման գործվածքով, ես մեծ հեճիքով կուվերցնեմ, որովհետև ինքը յուրահատուկ է, ինչ-որ ռաբիս, հա, այդպես ասեմ, նման բաներ չկան, եթե այսպես թեկուս տակի հատված այդպես անեք, ես նաև կարող եմ առաջարկել դիզայնը, դուք գործեք, ինչ-որ դիզայն, կարող եմ տրամադրել դիզայն, կարող եմ տրամադրել նախշ, որտեղ ինչ եմ ուզում, բայց պայմանագրի կետը հենց դա է, որ նույն աշխատանքը պետք է երբեք ոչ մեկի համար չանեք, այսինքն պետք է ցույց չտաք ոչ մեկին, որովհետև դա վաճառվելու է հենց ֆիրմայի անվան տակ և չի կարող այդ նույն ապրանքը ինչ-որ մի տեղ ավելի մատչելի լինի, ինձ թվում է պարզ եմ բացատրում, այև Սա դեռ չեմ ավարտել, այև նման նախշ, սա էլ սիրուն ա շատ, բայց չգիտեմ սրանով ինչ կկարողանանք գործել, դեռ որոշում եմ, եթե գործենք էլ ինչ-որ այս հատվածը, հա, մի փոքր, թեկուս բոդիներ, այդ դեպ նշեմ, բոդիներ էլ մեծ հաճիքով կցանկանամ, գործված, բայց այն գործվածքներից չէ, որ ամբողջ Ռուսաստանը գործում է, այն նախշը չէ, որ բոլորը գործում են, ես կարող եմ այլ եմ ասում, նախշեր տրամադրել և այդ նախշերով գործել, որովհետև ամբողջ տեղ, բոլոր տեղերում միայն այդ բոդիներն եմ տեսնում, և նույն խանութում, այդ խանութում նույն բոդից վաճառել է, դա արդեն սիրուն չի, այստեղ քանդվել է, սա շատ հեշտ է, շատ բավական հեշտ է, եթե գործել գիտեք, արդեն մտավորապես պարզ է սա, այս կողմ, երեքա այս կողմ, այսքան ոչ թե երեքա, այլ մեկը, մեկն այս կողմ, մեկ այս կողմ, շուտով կլինեն սյանց տեսանյութերը, շաբաթ կիրակի հանգստյան օրերին պարտադիր ես կգործեմ,
այս երկուսի տեսանյութը անպայման կլինի։ Եվ արդեն կորոշեք, եթե թեկուս կարող եք գործել, ինձ ներկայացնել, ես ասեմ, ցանկանամ նման բան, թե չէ, կարող եք դուք ձեր առաջարկներն անել, արդեն, ես ասեմ, գնելու դեպքում կգնեմ, ձեզ չեմ շտապեցնում, ոչ մի հարցում, գնելու դեպքում կգնեմ երևի ամռանը, որովհետև ինչքան էլ որ պատրաստվում ենք, դա այդքան էլ հեշտ չի, նոր ապրանքները դեռ պատրաստվում են, խանութը ամբողջ նորածինների համար է, ամբողջը, այդպես, և պարտադիր են նման տիկնիկները, տիկնիկներն է կարող եմ ես ասել, ճիշտ է, շատ տիկնիկներ չեմ տեսնում, որ գործում եք, ինչ-որ արջուկ նապաստակներ են, որտեղ որ բոլորը կան, դրանց խեման են է, կարող եմ տրամադրել, իհարկե, եթե աշխատենք միասին, կարող եմ տրամադրել, ես կարող եմ գնել սխեմաները, տալ ձեզ, դուք այդ սխեմաներով գործեք, էլ եմ ասում, պայմանագրի կետով միայն այդ ֆիրմայի համար, ոչ թե ձեր, հա, քիչ այդ պահերում շատ խիստ եմ, որովհետև էլ եմ ասում, ետ շուկայից չեմ գնում, հա, վերնիսաժից կամ, չգիտեմ, Ռասիայի տոնավաճառից կամ ինչ-որ մի տեղից փեթակից, հա, չեմ գնում ինչ-որ մի տիկնիկ ու բերում թանկարժեք խանութում վաճառելու, իհարկե ոչ, դրանց որակները իրարից տարբերվում են։ Ահա այսքանը, այս պաչիկը ձեզ, այս տարոսիկը, այսպես ձեզ ցույց տամ մեր նոր աշխատանքներից է, ահա այսքանը, լավ մնացեք, մինչ նոր հանդիպում, շաբաթը երկու անգամ կամ մեկ անգամ կլինի տեսանյութ, իսկ այսօր այսքանը, բակա։